Ես մարդիկ կան, որ ձեր խումբը մենք ենք երկու,
Քաղաքապետ ասում է, որ ադազմանդագործության ոլորտում աշխատատեղեր կան, աշխատողների գտնելու պրոբլեմ կա։ Ասենք 120 000 դրամ աշխատավարձը 30 000 դրամ նպաստից լավ է, վատա, Երոց վարազատ մահացելա։ Ին օքի որ նոր հաճեմ բերի։ Այն ժամանակ էս պրոբլեմ։ Իմ օքրականն է նայել, ես էլ խոսի դու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որ ազատ ձեզանով։ Հարող ձեզ, լավ լեք։ Ha, hala hala, pesko. Marza hala.
բայց ինչ սա առանձնահատուկ մարզադաշտ է։ Չէ, մարզը սարքյալ է։ Հա, մարզադաշտ ինքիս դպրոցն է։ Էդ մետրացիան է մարզի շորերը անում։ Հիմա ծովքերը արդեն հստարան է, բան։ Մերը։ Մեկ շաբաթ առաջ է, հա։ Առողջ ապրելակերպի համար։ Դպրոցին ինքնին նկարել քարտերը սա նկարում է, դա ծովեցի ինձ։ Արկոմներով բան 3 տարի ես եմ։ Չէ, գնանք բանը, գնանք քայլում ու հավաքում։ Good.
Thank you.